ասելու։ Ասում եմ շնորհակալեմ որ ինչ ասում եք։ Մենք արդեն ասել ենք հերթականությունը։ Հերթականությունը մեր պետական բոլոր օրգանների վրա համատարած ճնշումն է, որպես իրանքի ծառ աշխատանքը կատարեն։ Ինձանից հետո կլինի եւս մեկ ելույթ, որը շատ ավելի մանրամասն կներկայացնի յուրաքանչյուր քայլը։ Ձեզ ուզում եմ հիշեցնել, սիրելիներս, արեք կարգապահ յուրաքանչյուր քայլը, եւ մենք եւ ծնկի կբերենք այս դավաճաններին եւ կպաշտպանենք մեր Արցախը։ Շնորհակալություն։ Սիրելի այնակիցներ,